Մաքսային ոլորտի անցյալն ու ներկան կանաչ լույս մաքսային նոր բարեփոխումների խորագրով։ Ցուցահանդեսը Երևանի Մետրոպոլիտենի երիտասարդական կայարանում է։ Արդեն մի քանի օր է ուղևորները հնարավորություն ունեն ծանոթանալու մաքսային համակարգի պատմությանը, ոլորտում ենթակառուցվածքների զարգացման քայլերին և ուղղակի մաքսայինի առօրյային։ Արևմտյան Մաքսային Վարչության ուղևորների մաքսային ըստորության բաժինն է, որտեղ աշխատում եմ և ես արդեն 4 տարի։ Իրականացնում ենք սահմանով տեղափոխվող ֆիզիկական անձանց և իրենց հետ տեղափոխվող անձնական օգտագործման ապրանքների մաքսային ըստորությունը Սմարտնոց օդանավակայանում։ Պատմում է Արևմտյան Մաքսատուն Վարչության մաքսային տեսուչ Տիգրան Հարությունյանը։ Իրենց աշխատանքային առօրյայից մի քանի կադր ներառված են հենց այս ցուցադրտակին։ Վստահ եմ, որ մաքսային ոլորտի պատմության նոր էջում ևս կունենան իմ դումը։ Իր յուրահատուկ ժպիտով տարբերվող աշխատակցուհին Արևմտյան Մաքսատուն Վարչության բաց թողնման 3-րդ փոստային բաժանունքի մաքսային տեսուչներից է։ Ասում է, նկարվելուց բացի կյանքում էլ հաճախ է ժպտում։ Աշխատում ենք տարբեր քաղաքացիների հետ, փորձում ենք ժպիտով հարթել բոլոր խոչընդոտները։ Ցուցահանդեսը լավ առիթ է անցածը վերհիշելու, ներկան արժևորելու ու միևնույն ժամանակ առաջնայելու համար։ Ասում է մաքսային ծառայության ոլորտում երկար տարիների փորձ ունեցող Լիլիթ Ավետիսյանը։ Մաքսային ծառայության զարգացման կարևորագույն քայլերից մեկն է նոր ընդունելության համակարգի ներդրման ծրագիրը։ Այս ծրագրի շրջանակներում առաջիկայում մեկնարկելու է մաքսային ծառայության նոր չափանիշներին համապատասխան մաքսային ծառայողի պատրաստման աննախադեպ դասընթացների շարք։ 5 շաբաթ տեսական, 10 շաբաթ էլ գործնական պարապմունքներ են ներառելու այս դասընթացները։ Մասնակիցները կստանան հավաստագրեր ու հնարավորություն կունենան աշխատանքի ասնելու մաքսային համակարգում։ Կոչ եմ անում մեր քաղաքացիներին ունենալ իրենց ներդրումը մաքսային ծառայության նոր բարեփոխումների գործընթացում։ Համակարգը ներկայում թվակոխել է բարեփոխումների նոր փուլ, առանցքում բարեվարկության չափանիշներն են, որոնց և պետք է համապատասխանի մաքսային ծառայողը։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։